Ինչպես Թուրքիային ներգրավել ԵԱՀԿ Մինսկի խմբում։ ԿԱԿԳ Թրանտ Մելիք Շահնազարյանի կարծիքով այսօր Ադրբեջանին հուզող թիվ 1 խնդիրը սա է ԼՂՀ բանակցային գործընթացում։ Ըստ ԽԱԿԳ-ի այս փուլում Ադրբեջանին կարող է բավարարել նաև բանակցային գործընթացը Մինսկի խմբից այլ միջազգային աջակցներ տեղափոխելը։ Քանի դեռ Ադրբեջանը նպատակ ունի ամեն ձև քանդելու, պետք է եւ պահպանել, հա, այս ֆորմատը, շատ չհակադրվելով Ադրբեջանի քաղաքականությունները, կտրուկ քայլեր չանելով եւ զուգահեռաբար այնպես անել, որպեսզի հայկական շահը չտուժի այս զոհողությունների։ Այս առումով Հրանտ Մելիք Շահնազարյանը դրական է գնահատում, որ նոյեմբերի 28-ին Փարիզում տեղի ունեցած ՀՀ եւ Ադրբեջանի ԱԳ նախարարների հանդիպմանը հիմնականում քննարկվել են ոչ թե քաղաքական, այլ հումանիտար հարցեր։ Քննարկման թեման եղավ ոթ Ստեփանակերտի օտանավակայանի շահագործման հարցը, որի մասին խոսվեց նաեւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների տարածած մամուլ հաղորդագրության մեջ։ Եվ դատելով հետագա զարգացումներ, կարելի է պնդել, որ Փարիզում Նալբանդյանին այնուամենայնիվ հաջողվել է որոշակի առաջխաղացում գրանցել այս հարցում։ ԿԱԿԳ-ը դիվանագիտական ձեռքբերում է համարում, որ Ստեփանակերտի օդանավակայանի շահագործման եւ այլ հարցերում հայկական կողմի եւ միջազգային հանրության դիրքորոշումները բավականին համահունչ են դարձել։ Խոսքը վերաբերում է ոչ միայն օդանավակայանին, այլ նաեւ օրինակ սահմանամերձ գյուղերի բնակչության անվտանգությանը կամ թեկուզ սահմանային գծից դիպուկահարների հեռացմանը եւ այլն։ ԿԱԿԳ-ը վստահ է, որ Հայաստանում եւ Ադրբեջանում այս տարի նախատեսված ընտրությունների պատճառով ԼՂՀ հիմնահարցի բանակցային գործընթացը կդանդաղի։ Փարանձեն Վարդանյան, Կարեն Չիլինգարյան, ԱՊՖ։